Aravojan kalter hovik Kınade bir yer gir cavah Unemek seruni mairik Kınate si gyugen karzak Mancere Ներկայումս գործում է գյուղում Ջիվանուկուն թանգարանը, որի հետ մենք դպրոցը անձամբ աշխատում է շատ մտերիմ կապերով երեխաների այցը թանգարան, տեսնելով Ջիվանու գրությունները, գրվածները, իմանալով Ջիվանու պատմությունը. Թանգարանը ստացվել է Ջավախքին աջակցության հիմնադրամի կողմից, նաև նպատակ է իր առաջ դնել ոչ միայն լինելու թանգարան, այլ ինչ-որ ավելի շարժ գյուղում մնալու աշխուժություն բերելու համար։ Տարի գյուղում կազմակերպում ենք ջիվանական տոն, որի ժամանակ հավաքվում է ոչ միայն ամբողջ կարզախցիները, այլ ամբողջ Ջավախքի ժողովուրդը, Հայաստանից պատվիրակություններ, Վրաստանից պատվիրակություններ, նախարարներ, դեսպաններ, փոքր է եղե, նա ոպշե մինչ մեր լիզով ասաց, յանջի է գնաց այդ։ Եվ են ժամանակ ինքը սազբան չէ ունեցել, ինքը ձեն ունեցել է, բայց ձիու մազով սազ է պատրաստ է ու սկսել է նվակել։ Հովիկ Ջիվանու ծլուր եմ տար, թե հարցեն են ինձի համար, Asa terin unikenar, azgi hamar kançu mer hak.